Այդընթացքում միջազգային համաներում կազմակերպությունը դատապարտեց ԱՄՆ-ի գլխավորության Մոսուլը դաշնակիցներից ազատող կոալիցիային, թե Մոսուլում չափից դուրս մեծ ուժ են գործադրել, դրա համար պատերազմի հանցագործություններ են կատարել, որտեղ սպանվել են մեծ ծվով խաղ բնակիչներ։ Հայտարարության մեջ միաժամանակ ասված էր, որ դեր նշվում է, թե 3700 խաղ բնակիչ է սպանվել, սակայն իրական թիվը մենք երբևէ չենք կարող իմանալ։ Այսպեսի հակասական իրավիճակ։ Հիմա կարևորը, սակայն, այդ Մոսուլում դրդումը 4000 դաշնակիցները ուր գողան։ Մինչ այդ, երբ անցած տարվա հունիսին հոկտեմբերը, որը սկսվեց, շատ ավելի մեծ տոն դաշնակիցներ կային։ Հակա արաբերչական կոալիցիայի ուժերը, որ պաշարել էին Մոսուլը, չէին չեզոքացնում դայշականներն, այլ միջանցք էին բացում, որպես այդ միջանցքով դայշականները հաղջեն, նրանք էլ անցնում էին Սիրիայի սահմանը, գալիս էին Ռաքա։ Հիմա այս 4000-ը պետք է կարևոր, ուր կորան։ Ինձ թվում է, անցել են Իրաքի այն հատվածը, որը բնակեցված է շիաներով։ Ինչ պիտանեն ահաբեկչական գործունեություն ծավալ։ Նույնն էլ Ռաքկայում է կատարվում։ Ռաքկայի դեմ քրդական, Սիրիայի դեմոկրատական ուժեր, որ ասում են իրական դրան քրդական ուժերը, աշարել էին, առաջին իսկ օրերին էլի միջանցք էին բացել, 2000 դայշական Ռաքկան ռեգիոնի Սիրիայի դայշականների կենտրոնակայանում է, փախել է, նրանք որ գնացին, նրանք էլ հավանաբար գնացել են այն տարածքները, որը Բաշար ասադի վարչակարգի հերասպարտյան տակ է։ Այսինքն նրանք էլ հետակայում մի դեռ տերորիզմի օջախը մարում ես, հետո նոր հնարավորություն է ստեղծում, որ նոր օջախները ստեղծեն այնտեղ, որտեղ հիշում են Ամերիկային ոչ ձեռնդու ուժեր։ Հիմա դրանք ինչ կապ ունեն Թուրքիայի հետ։ Թուրքիան ուզում է, որ մասնակցեր Մոսուլի դեմ կազմակերպող ռազմական գործողություններին ամերիկացիները թույլ չտվեցին։ Թուրքիան ուզում է միաժամանակ մասնակցել զորքեր տրամադրել հակահաբեկչական կոալիցիայի ուժերի հետ, նախաձեռնել Ռաքկայի պաշարում, ամերիկացիները էլ չթողեցին։ Ամերիկացիները նախընտրեցին Սիրիայի դեմոկրատական ուժերի, քրդական ուժերի հետ կազմակերպը։ Թուրքիան մինչ այդ ուժերին համարում է ահաբեկչական, ամերիկացիները համարում են Վաշինգտոնի ցամաքային ուժեր։ Թուրքիան ինչի էր ուզում այդ երկու գործողությունները ինքը նախաձեռնել։ Նախաձեռնելու դեպքում, եթե Մոսուլը Թուրքիան ինքը գրավեր, Իրաքում դիրքեր կամրափնտեր։ Ռաքկայի դայշականներից ազատագրումը նախաձեռնելու դեպքում էլի Սիրիայում դիրքեր կամրափնտեր։ Իսկսբանը Թուրքիայի քաղաքական ներելել է այն, որ Բաշար Ասադին տապալ է։ Դա էլ Էրդողանի նախաձեռնությունն է, եթե Բաշար Ասադին թուրքական զինված ուժերը տապալ էին, այդ դեպքում Թուրքիան կդառնա դիրքեր կամրափնտեր տարածաշրջանում լուրջ հայտ կներկայացներ տարածաշրջանային երկրություն դառնալու համար։ Եթե Թուրքիան տարածաշրջանային երկրություն դառնար, Էրդողանն էլ դառնալու էր տարածաշրջանի լիդերը։ Ամբողջ հաշվարկները դրա վրա էին, սակայն Թուրքիայի հաշվարկները ամենից
որտեղ եթե Թուրքիան ռակ կամ մի կամ ոսում մտնի Թուրքերին անելը ավելի դժվար կլինի, այդ պատճառը նախընտրեցին քրդերի հետ համագործակցել։ Հիմա կա ենթադրություն, որ ես քրդական ուժերը ռակ կան ազատագրելուց հետո կշարժվեն դերձորի վրա, կհասնեն մինչև Եփրատ, Եփրատից մինչև Իրաքի սահմանը ընդգրկված է, կանցնի հուսային Սիրիայի քրդերի ձեռքը։ Դա շատ կարևոր է Թուրքիայի համար, ավելի կարևոր չէ Թուրքիայի ազգային անդամությանը որպես սպառնալիքը դարձնում, որտեղ հուսային Իրաքում դեկտեկ միակ Քուրդիստան շրջան կա ամբողջ Թուրքիայի սահմանի երկայնքով։ Հիմա Սիրիայում էլ ստացվում է Սիրիայի հյուսիսում, էլի Թուրքիայի սահմանի երկայնքով, որ հիմնարար կարծեմ 93 կիլոմետր երկարությունը, Թուրքիան հարավից կպաշարվի քրդական իշխան պետական միավորումներով, դա կամա թե ակամա պիտի ոգևորի սահմանից սահմանը թուրքական հատվածում բնակվող քրդերին։ Թուրքիայի խիստ անհանգստացած են, որ միացյալները ծրագիր ունեն քրդական միջանցքը ստեղծել Իրանի սահմանից Իրաքի հյուսով, Սիրիայի հյուսով մինչև միջերկրական ձգվող մի քրդական բան։ Գոդի այն Մոսուլի երկրի նավթամուտը, որ մտնում է Թուրքիա, հասնում է մինչև Ալեքսանդրետ, այդ դեպքում արդեն այդ հողակաշարը շատ դուրս կբերվի բանից, օգտագործումից, ստեղծված նորաստծ քրդական միջանցքով կհասցնի միջերկրական ծով Թուրքիան, բացի իր Թուրքիայում բնակվող քրդերի անկախության ձգտումները խթանելուց, Թուրքիան կզրկվի նաև բողոքաշար երկու կիմուր կալիք բողոքաշարն արդա Բարսանի Հուսեն Իրաք Քուրդիստան շրջան նախագահ Բարձրանի երկու գվարձանի տնօրենի վերահսկող դամբարակել հրապարակել այդ ձվերին, ես էլ այդ քարտեզ գտել էի մի փոքր տարածքը, որ սամարը նախատեսում, Արարատ դերը, այսպես, բայց շատ փոքր մեզ։ Հիմնականը Քուրդիստանը պայից այդ, որտեղ արդեն Հուսեին Սիրիայի հետ քրդական հատվածում ամերիկացին 400 ռազմաբազար ունեն, Հուսեին Իրաքում էլ ունեն, որ էլի Քուրդիստան շրջան։ Այսինքն, եթե հեսա շուտով Հուսեին Իրաքի Քուրդիստան շրջանը անկախության հանրաքվել է, անցկացնում հավանաբար կողմը կուրի արդեն կանկախանա, հետո կհերթացնել է Հուսեին Սիրիայի Քուրդիստան շրջանը, արդեն ինքնիշխան է Բաշար Ասադի վարչակարգը, ինչի է կարելի։ Շատ հեշտ է, երկրորդ Քուրդիստան կձևավորվի, հետո կարելի է Քուրդիստանները կմիանան եւ Թուրքիան կանի փաստի առջև, դա է մասնատման համար կստեղծվեն բոլոր անհրաժեշտ նախադրյալները, բայց Հայաստանի խնդիրը իհարկե Թուրքիան չի, ոչ էլ ամերիկացիներն են, Հայաստանի խնդիրը մեր իշխանությունն է։ Եթե երկիրը դատարկվում է, որ օրինակ այդ ցեղասպանության հարցը միջազգային ճանաչում առաջին փուլում, երկրորդ միջազգայինորեն ճանաչված ցեղասպանության ժպտման քրեականացում, երրորդը այդ ցեղասպանության միջազգային հարցերը փոխարեն արդեն որոշ միջազգային հարցերում ցեղասպանության հետևանքների վերացման հարցը, բայց հիմա մենք միջավիճ ենք, եթե ասպանի բնակչությունը 91 միլիոն եղել է 3.7 միլիոն,
հիմա դու փորձես միջազգայնացնել ծառաստանային դեմոկրատիկ վերացման հարցը մեր վրա կտանա։ 25 տարի անց 2 միլիոն շատ մենք մնացել ենք դարձել, բայց մենք լուրջ չենք ընդունել։ Ես էլ չգիտեմ ձեզ բավարարեց, իրավիճակը սա է։ Իսկ քայլերը որտեղից պետք է սկսեն Հայաստանի իշխանությունները։ Շանսեր էլի, այսինքն ինչ ճանապարհով այս օգտվել են հայաստանը։ Նա Հայաստանը պետք է ուժեղանա։ Դե չեմ ասում այն կան ուժեղանա, որ Եփանոսներն Թուրքիային հաղթում։ Բայց նրանք չկան գորուստը երկրի կատարումը եւ ախետը։ Հայաստանը պետք է թույլ չտա պայմանները ստեղծել կամ հնարավոր դար ժողովրդին, որ իր հանրապրոսովի ահացը վաստակի, որ երկրի չափչի։ Որ իսկ ինչ են արել, բռնել են, ջերմայել, Լևոնին ազգային հարստությունները կողոպտեցին կոմունիստներին մնացած, Ռոբերտ Քոչարյանը սկսեց տեսավորել գործարանները և այլն արդեն կողոպտված էին, իսկ ձեր ժողովրդին կողոպտել, ես էլ կողոպտի շարունակում է և փոխանակ Հայաստանի մասին հոգ տանելու, հոգ է տանում իր ներծավոր շրջապատում գտնվող պոլիգարխներին երշավ բույտ ապահովելու համար։